Արդյունավետ գործողություններով աչքի են ընկել նաև հարավային ու հարավարևելյան հատվածներում մարտնչող զինվորականները։ Չնայած պատերազմի ընդհանուր արդյունքը չի գոհացնում տղաներին, սակայն նրանք մինչև վերջ ու անմնացորդ կատարել են իրենց պարտքը և առավելագույնս գործել հնարավորի և անհնարինի սահմանագծում։ Արցախի հանրապետության դեմ ծավալված 44 օրյա պատերազմի ողջ ընթացքում պաշտպանության բանակի բազմաթիվ զինծառայողներ թշնամու դեմ անհավասար մարտերում կերտել են Սխրանքի, Հերոսության ու Նվիրումի բազում դրվագներ։ Յուրաքանչյուր պատերազմ ունի իր հերոսները, և այս պատերազմը նույնպես ի հայտ բերեց մերօրյա նվիրյալների նոր անուններ, ովքեր իրենց հայրենասիրությամբ, խիզախությամբ ու մարտունակությամբ կասեցրել են հակառակորդի գրողները պատճառել թշնամուն կենդանի ուժի, սպառազինության ռազմական տեխնիկայի մեծաթիվ կորուստներ։ Հակատանկային աշխարհի հրամանատար սերժանտ Տիգրան Ասատրյանը հանրապետության հարավարևելյան սահմանագոտում ոչնչացրել է արձակման անցած հակառակորդի 1T90 տանկ և 2 հետևակի մարտական մեքենա, որի համար վերադաս հրամանատարությունը նրան ներկայացրել է խրախուսման։ Իսկ կրտսեր սերժանտ Մարսել Սիմոնյանը մեր հայրենիքի հարավային սահմանի պաշտպանության համար մղվող մարտերում դիպուկ քրակային խոցումներով կասեցրել է հակառակորդի գրողները շարքից հանել թշնամու 7 տանկ, ինժեներական աշխատանքների համար նախատեսված 1 և 10-ից ավելի ավտոմոբիլային տեխնիկա, որի համար կրտսեր սերժանտ Սիմոնյանը արժանացել է արիության համար մեդալի։ Խնդիրը ստացանք, որ հակառակորդը զրահատեխնիկայով առաջ խաղացում ունի և զբաղեցնենք մեր նշված դիրքերը, զբաղեցրեցինք ու միանգամից սկսվեց էլի, և դրանից հետո էլի ամեն օր համարյա նույն գործողություններն էլ արդեն սովորական բանով դարձել մեր համար։ Ստացանք հրաման, որ հակառակորդը զրահատեխնիկայի շարժումները խուժելը մեր թիկունք, տագնապահազը նշանով մեկնեցինք դեպի նշված վայրը, 2 կիլոմետր ոտքով անցնելուց հետո ես հաշվարկս մեկը դասակի հրամանատարը գնացինք առաջ և խոցեցինք 1 BMP մեր տեխնիկայով, հետո հակառակորդը դիմել է փախուստի։ Պատերազմի ժամանակ խոցել ենք ևս 2 BMP և 1T90 տանգեր և շարունակում ենք հսկել սահմանը։ Մարտական գործողությունների ընթացքում մեր հաշվարկը ոչնչացրել է 25 տեխնիկա։ Տրամադրությունը եղել է բարձր և մարտական, բոլորը պատրաստ են եղել միշտ գնալ առաջ, ես սպասում ենք ցանկացած հրամանի կատարել։ Յուրաքանչյուր տեխնիկա խոցելուց հետո ազնագազմի ոգևորությունը շատ մեծ էր, և դե ոգևորությունից հետո էլի ուզում ես ինչ-որ մի բան անես ու ստացվում էր, էլի անընդհատ լինում էր այդպիսի դեպքեր։ Չդադարող հրետակոծության պայմաններում կատարելով հրամանատարների հրամանները և փայլուն կերպով կյանքի կոչելով մարտական առաջադրանքները, շարքային Մարսել Նամալյանը և կրտսեր սերժանտ Արմեն Աբրահամյանը նպաստել են իրենց ստորաբաժանումների ընդհանուր մարտական խնդրի կատարմանը, ցուցաբերելով ամուր կամք ու վճռականություն։ Մարտական գործողություններից առաջին օրից մենք բոլորս համախմբված ենք հանուն մեկ նպատակի՝ մեր ազգի, մեր հայրենիքի պաշտպանությանը, ու գործողությունների ընթացքում այդ մթնոլորտը պահվեց, նույնիսկ ավելի մտերմացանք, էլ ավելի սկսեցինք միմյանց մասին մտածել, ու այդ ամեն ինչը միայն օգուտ է տալի ընդհանուր շահին։ Մարտական գործողությունների ընթացքում հանդես եմ եկել որպես հրամանատարի հրամանատար և կատարել եմ իմ առջև դրված խնդիրը հրամանատարության կողմից։ Մեկ տանկ ենք ոչնչացրել, հրամանը տված էր եղել, մեկը տեխնիկա, ավտո եղել, որեն դրած էլ զենք։ Հակառակորդի մի քանի զինվոր ենք ոչնչացրել։ Շարունակում եմ պատրաստ լինել յուրաքանչյուր մարտական գործողության, ցանկացած պահի, եթե անհրաժեշտություն լինի մասնակցել մարտական գործողությունների, նույն ոգևորվածությամբ պատրաստ եմ ծառայել հանուն հայրենիքիս։ Զինվորներ ունենք, որ մարտկոցի ավագ սպահի զոհվելու ժամանակ ինքը որպես լինելու հրանոթի հրամանատար, մինչև ուրիշ պաշտոնատար անց նշված տեղը ներկայանալը, ինքը որպես մարտկոցի ավագ սպահ հանդես է եկել ու այդ տվյալ ստորաբաժանումը ղեկավարել է։ Այն նմանատիպ զինվորներ էլ ունենք, որ նորից եմ ասում, յուրաքանչյուրս մենք մեր ղեկավարած ստորաբաժանման անձնակազմի լավ գիտակցելով մարդիկ են եղել, որ մենք նման քայլ չենք սպասել իրանցից, բայց փաստը ցույց է տվել, որ իրանք բոլորն էլ հերոս են, իրանք բոլորն էլ առյուծ են։ Մարտական գործողությունների ողջ ընթացքում հրամանատարներին վայել ունակություններ են դրսևորել պաշտպանության բանակի հարյուրավոր սպաներ,
Նրան չարքերում են նաև կապիտան Լազար Գաբրիելյանն ու մայոր Արամայիս Թևանյանը, ովքեր հմտորեն ղեկավարելով մարտը իրենց ենթականների հետ բազմաթիվ անգամ կասեցրել են թշնամու գրողներն ու առաջխաղացումը։ Հարձակումներից մեկը եղել է 15 զրահատեխնիկա, հակառակորդի հարձակումը կասեցվել է, շարքի թանել են 4 տեխնիկա, 2 պիկապ։ Ես դիվիզիոնի ժամանակատար լինելով հանդերձ, ես անչափ շնորհակալ եմ, անչափ գոհ եմ ու ինձ լիարժեք եմ զգում առանձնահատուկ իմ ղեկավարած ստորաբաժանման մարտական պատրաստականության որակներից։ Մարտական գործողությունների ընթացքում մեր զինվորները խոցել են 2 տանկ, 4-5 պիկապ ու ունենք էլի զինվորներ ուրիշ ուղղությամբ խոցել են 2 տանկ։ Մարտական ոգին միշտ բարձր է, դեր շարունակվելան է, բարձր է մնալու։ Զինվորներն էլ եղել, որ ոչ մեկս էլ մեր խաղ ժամանակ, կազմակերպած ծառայության ժամանակ, ոչ մեկը չենք մտածել, որ կարող է այդ զինվորը ըտեն սխրագործության ընդունակ լինի կամ իրանից լուրջ քայլեր չենք սպասել, բայց պատերազմը թույլ է տվել, որ մեր զինվորները 18-ից 20 տարեկան ժամկետային զինվորները բոլորն էլ առյուծ տղեկ են ու յուրաքանչյուր սենց առաջացած խնդրի ժամանակ իրանք նորից ոտքերը ամուր կանգնած են դնելու մեր հող ու ջրի վրա։ Պատրաստ ենք եկած անկցած բայի իրականացնել այն, ինչը չի ստացվում ինչ-որ մեկի մոտ։ Մենք ոդորս համախմբված ենք եկել եւ այդ ամեն ինչը շարունակվել է ամբողջ պատերազմի ընթացքում։ Ղասաբյան Արման, կրտսեր սերժանտ։ Երբ որ զինամթերքի վրա կրակում են հրետանյով, այդ զինամթերքը արկղերը, փայտից արկղերը կրակ է բռնկվում, ինքը իր սեփական նախաձեռնությամբ որոշում է, որ այդ կրակը մարի, չմտածելով այդ պահին, որ զինամթերքը պայթյունը առաջանալու, ինքը փորձել է կրակը հանգցնի, բայց մինչև ինքը հասել է այդ նշված հրդեհի մոտ, պայթյունը տեղ ունեցել ու զոհվել է ինքը։ Ունենք մեր սպաներից դասակիր ժամանատար, որը որ կամիկադեի ձենը լսելով, ինքը արդեն այն, որ իր մեջ գիտակցել է, որ այդ կամիկադեն ղեկավարման կետի վրա է։ Այդ ժամանակ ինքը իր երկու զինվորին հրել է խրամատի մեջ ու պարկել է այդ զինվորների վրա, որի արդյունքում ինքը զոհվել է, բայց այդ երկու զինվորը տարբեր տեսակի այրվածներ են ունեցել, բայց փարքասու հիմա ողջ են։ Առաջադրված մարտական խնդիրները բարձր մակարդակով կատարելու եւ ենթականներին հմտորեն առաջնորդելու, ինչպես նաեւ հայրենիքի պաշտպանության գործում ցուցաբերած իր բացառիկ նվիրվածության համար մայոր Արամայիս Թևանյանը արժանացել է մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանի։ Անզիջում պայքարում սխրանքներ են գործել նաեւ վերջիների սրամատարությամբ գործող զինծառայողները։ Հրետանային դիվիզիոնի հրամանատարը վստահեցնում է, արվել է հնարավորն ու անհնարինը ճշնամական ուժերի ոչնչացման ու հայրենիքի սահմանները պաշտպանելու համար։ Երբ որ կարելի ասել շրջափակման մեջ է հայտնվել իմ դիվիզիոնը, դիվերսիոն հետախուզական խումբը կրակային դիրքում փորձել է վերջը գործողություններ կազմակերպի, այդ ժամանակ ես կրակ էի վարում իմ հաստիքային ինքնազիգով ու այն, որ հիմա էլ որ վեր եմ լուծում, չեմ կարում դրա պատասխանը գտնեմ, բայց ինչև է, այդ ժամանակ ես զինվորներիս ասել եմ, որ բոլորը դուրս գան, ես մենակ, որ կրակեմ այն մարդուցումից, որ չեմ սպասը, ինքը հետ այկե ինքնազիգը ձեռքին, բա ոչ, պարոն մայոր, իրար հետ ենք դուրս գալու, ու էդի այն իմ մեջ ավելի ոգևորություն առաջացրեց, ես զգացի, որ ես որպես հրամանատար մենակ չեմ ու ես իմ ենթականերով եմ հրամանատար։ Դրանից հետո արդեն գործողությունները ինստինքյան զարգացավ դեպի մեր օգտին, առանց որևիցե կորուստի դիվիզիոնը դուրս եկավ ու դա նպաստեց, մեկը մյուսին նպաստեց։ Պատերազմի ողջ ծանրությունն ու տառապանքները իրենց ուսերին կրող մեր օրյա հերոսները այս բարդ ու ճակատագրական ժամանակահատվածում մեր հայրենակիցներին հորդորում են չհուսահատվել ու չընկճվել, համախմբվել ու միասնական ուժերով շարունակել պայքարը, պաշտպանելու համար ազատ ու անկախ ապրելու մեր իրավունքը։ Մեր համար հայրենիքը միակն է, մենք պատրաստ ենք յուրաքանչյուր պահի, յուրաքանչյուր առաջացած ոտնձգության դեմ կանգնել ու մեր խնդիրը մեր
ստացած դաստիարակության մեր խղճի համապատասխան բարձր մակարդակով կատարելու ենք։ Հայրենիքը մեր տունն է, մեր ընտանիքն է, ու այս ամեն պահի մենք մեզի յուրաքանչյուրը ծառայության ընթացքում քաշ գիտակցում է, որ մեր գերագույն նպատակը սեփական հայրենիքը պաշտպանելն է, ու յուրաքանչյուր պահի մեզից գահված յուրաքանչյուր բան պետք է անենք մեր հայրենիքը պաշտպանելու համար։ Բանակում հիմա ամենակարևոր խնդիրը համախմբվածությունը, եթե ազգը համախմբվավ է, բանակին միացավ, հաստատ ամեն ինչ է հասնելու։ Պատերազմը եղել, պատերազմին մենք բարձր մակարդակով հանդես ենք եկել, մեր խնդիրը կատարել ենք, ինչ մեզնից պահանջվել է հայրենիքին, ոնց որ մենք նվիրված ենք եղել, մենք ցուցաբերել ենք մեր նվիրվածությունը։